Մինչ Արմեն Ռուստամյանը կժամաներ Բերդի մշակույթի տուն, որտեղ նախատեսված էր հանդիպումը, սահմանամերձ Չինարի գյուղի բնակիչ Սամվել Մակարյանը պատմեց, որ պահածոների փոքրի գործարան է աշխատեցնում։ Ընդամենը 10 աշխատակից ունի, սակայն Չինարի և շրջակա մի քանի գյուղերի բնակիչները հնարավորություն ունեն իրենց բերքը հանձնել գործարան։ Սամվելը դժգոհ է, սահմանամերձ այս շրջանում գյուղացին անտարբերության է մատնված։ Համապատասխան տեխնիկա չլինելու պատճառով արելահողերը չեն մշակվում, վերածվում են խոթարքերի, հետո նաև արոտավայրերի։ Մեր գյուղում այս տարի երևի մի 5 հեկտար, 6 հեկտար շատ հացահատի կա ցանված լինի։ Ժամանակի ընթացքում 130-140 հեկտար պատերազմի տարիներին, Արցախյան պատերազմի տարիներին իմ ընտանիքը 2 տոննա ու կես ցորեն եմ ունեցել, իսկ այսօր ես խաղաղ պայմանը հարաբերական խաղաղության ժամանակ մի կիլոգրամ ցորեն չունենք, լրիվ առնովի է։ Բերդեցիները Արմեն Ռուստամյանին իրենց խնդիրները ներկայացրին ոչ միայն հանդիպման ժամանակ, այլ դեռ հանդիպումը չսկսած։ Բերդեցի այս կինը քաղաքական գործին բողոքում էր, ընտանիքը ապրում է 32,000 դրամով։ Արդեն հանդիպման ժամանակ բերդեցիներին Արմեն Ռուստամյանը ներկայացնելով կնոջ բողոքը հիշեցրեց սպարողական նվազագույն զամբյուղի օրենքի մասին դաշնակցության պահանջը, որը կառավարությունը մերժում է ֆինանսներ չլինելու պատճառաբանությամբ։ Մինչդեռ եթե տնտեսությունը ամբողջությամբ դուրս գա ստվերից, կառավարությունը աչք չփակի մենաշնորների եւ մի քանի օլիգարխների գործունեության վրա, գումարներ հաստատ կգտնվեն։ Այդ շրջանառությունը, որ այսօր ընդհանուր թվերով նայում ես, տեսնում ես Հայաստանում ընդհանուր տես ֆինանսական բաներ կան, էլի մեթոդներ կան հաշվարկի, թե Հայաստանում մոտարապես ինչ գումարներ են շրջում։ Այդ գումարների շրջման աղբյուրը, եղբայր, ոչ մեկը չի կարողանում բացատրի, եթե այդ գումարն իսկապես շրջում է Հայաստանում, ինչի՞ բա համապատասխան հարկային մուծումներ չկա։ Ժողովրդի աջակցությունն է պետք ստեղծված վիճակից դուրս գալու համար։ Դուք էլ շատ լավ գիտեք, ես ձեզ չեմ ուզում ներկայացնել ձեր իսկ ծանր վիճակը, որ գոյություն ունի այսօր ավելի շատ ընդգծված հենց գյուղերում և մասնավորապես նաև ձեր մոտ, ձեր տարածաշրջանում։ Պատճառը շատ հստակ է, մեր համար ակնհայտ է, թե ինչու այսպես ստացվեց։ Այդպես ստացվեց, որտեվ նախ այս իշխանությունները, կառավարությունը ամբողջությամբ ձախողել են քաղաքականությունը, թե ներքին, թե արտաքին։ Կուտակվող խնդիրները օր-օրի ավելի ու ավելի են շատանում, ահագնանում։ Կոչվում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, բայց հարցակապես գոյություն չունենք մեզ։ Մենք մոռացված ենք տնտեսական, սոցիալական վիճակից են խոսում, որպես կարգավիճակի, ոչ թե տնտեսապես լավ են ապրում, թե քաշ են գալի։ Երկրում անհրաժեշտ է համակարգային փոփոխություններ, հստակ ծրագրեր պետք է ներկայացվեն։ Բերդեցիներին հետաքրքրում էր նաև ՀԱԿ իշխանություն երկխոսության ճակատագիրը, ինչ կտահասարա քաղաքացուն այդ երկխոսությունը։ Արտահերթ կամ հերթական ընտրությամբ ոչինչ չի փոխվի, պատասխանեց քաղաքական գործիչը։ Արտահերթի հոխորտանքները անիմաստ են, քանի դեռ չեն պարզել, թե որ գաս իշխանության ինչ ես անելու հենց ժողովրդի համար։ Իշխանափոխություն եթե պետք անենք պատրաստված, պետք անենք բոլորս համոզված, թե դրանից շահելու է իսկապես ժողովուրդը, ոչ թե մի վարչախումբ փոխելու ենք ինչ-որ մի նոր խմբով։ Մարդափոփոխություն մեզ պետ չի։ Հանդիպման ավարտից հետո էլ բերդեցիները դեռ երկար ժամանակ զրուցում էին Արմեն Ռուստամյանի հետ, ներկայացնում նաև ստեղծված վիճակից դուրս գալու իրենց առաջարկները։ Արմեն Ռուստամյանը ասաց նաև, թե ամբողջ ամառվա ընթացքում կուսակցության ներկայացուցիչները հանդիպելու են Հայաստանի մյուս մարզերի բնակիչների հետ, իսկ արդեն սեպտեմբերի 16-ին Երևանում նախատեսված հանրահավաքի ժամանակ, ստանալով բնակչության աջակցությունը, աշնանային նստաշրջանում կրկին փորձելու են կառավարությանը անվստահություն հայտնել։ Կարնե Մանգասարյան, Ավետիս Տավյան, Երկիրն Այսօր, Տավուշի մարզ։